Չսահմանափակվի թե հնարավորությունը տեխնատուսը գրանցվել է եւ հետո դիմել ենք ասում ենք ուղարկեք հայրենիները կամ ուղարկեք էսինչ-էսին չի ապացուցել եւ այդքանից հետո դուք ասում եք որ արհեստական խոչընդոտ է ստեղծում Գոր Հովանեսյան համար որպեսզի հնարավորության դուր բացի Վահե Գրիգորյանը ասենք հնարավորություն ես ավարտեմ պատճառը հետևանքային կապը տրամաբանություն ինձ համենայն դեպս բոլորովին հակառակն է հուշում ես գրանցում եմ Գոր Հովանեսյանի տեխնատուսը եւ հետո հնարավորություն տալիս որ եղած բացերը լրացվեն դրանից հետո դուք եկել եք ասում եք որ Գոր Հովանեսյանը արչիվ բանա խոչընդոտներ է ստեղծվում Նախագահությունը Վահե Գրիգորյանին է տեսնում որպես ամդրական դատարանի դատական։ Ես չեմ հիմնում ի՞նչ է տեսնում։ Քննարկում են Գոր Հովանեսյանի տեխնատուսը։ Ձեզ համար ընդունում է։ Արհեստական խոչընդոտ Գոր Հովանեսյանի տեխնատուսյան համար ոչ միայն չի ստեղծվել, այլ եւ ճիշտ հակառակը թերի ներկայացված փաստաթղթերի թերությունները բացելը շտկելու համար նոր հնարավորություն ա ձեռնել։ Եվ այդ մարդը նոր փաստաթղթեր ա ուղարկել։ Կերուն վերում է ռացիոնալ առաջարկներ, որոնք դրական արձագանք են գտնում մեծամասնության կողմում։ Պանուրյան, անհանդուր ժողովականություն են կողմում, հա ճիշտ են գնում։ Անհանդուր ժողովականության մտնոլորտ հիմա կա խորհրդարանի ներսում ուժերի։ Ձեր կարծիքով կա։ Ձեր կարծիքն է ասել։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես չկա ճիշտ հակառակը, նույնիսկ քրքերը փորձում ենք հանդարտեցնել եւ երբեմն նույնիսկ տպավորություն կարող լինի, որ ել ավելի բուրն քննարկումների տեղ կար, բայց փորձարվում բոլորի կողմից զսպել, ասենք անտեղի բաներ չեն։ Որ դուք դակում եք կառավարության նախագծերը, որ այսինքն որոնք եթե մերժում են դիմության դակը։ Էտով ասել։ Ընդդիմության ներկայացումը, ասում եք ընդդիմություն ասում է, ով ասել։ Եվ Լուսավոր Հայաստանից եւ ԲՀԿ-ից ասում են։ Ահա, այդպեսի բան են ասել։ Շատ իզուլ են ասել, որովհետեւ բազմաթիվ ընդդիմության նախաձեռնություններ առաջացել են դրական վերաբերմունքի դարել են օրենք, չէ՞։ Պանոսյան, հիմա կարծեմ։ Իսկ ով ասել, որ ընդդիմության բոլոր նախատես բան կա, որ ընդդիմության բոլոր նախաձեռնությունները օրենսդրական պիտի դառնան օրենք։ Եվ մեծամասնություն կողմ քվյարկի տենց բան կա, իսկ մեծամասնության բոլոր առաջարկները չեն դառնում օրենք։ Պատգամավորները նախաձեռնություն են հանդես բերում, ուղարկում են, ստանում են բացասական եզրակացություն։ Պանոսյան, գուցե լուրջ վերաբերմունք չկա իմ քալի պատգամավորների նկատմամբ հաշվի առնելով, որ Նաիրա Զովրաբյանը խորհրդարանական ամբիոնի ասում են, եթե չլիներ Նիկոլ Փաշինյանը եւ այլ անձին։ Ինչ անլուրջ վերաբերմունք իմ քայլը խմբակցության նկատմամբ ոչ մեկի խորհուրդ չի տա ունենալ։ Զգուշի չեք, զգուշի չեք։ Էդվոն Մարոկյանն ասում է, ասում են գործ արի։ Ժողովուրդ ջան, ուրեմն գործնել է արվում, հա՞։ Այդպեսի, այդ պանդումները բոլորովին անհեթեթ են։
ինչու չեն տեսնում։ Ով Գործը ինչու չեն տեսնում։ Ժողովուրդ ջան, դա բազմաթիվ բաներ կան, որ կարելի է հիշատակել, ինչ անշանակում հիպոթետիկ տենց բան, սիրուն ահնչում, գործը չեն տեսնում։ Այսինքն միտում կա, որ չեն ցանկանում առնապես տեսնել։ Իհարկե, չգիտեք, որ ասենք որոշակի շրջանակների կողմից ես չեմ հանձնավորում, տարբեր եւ խորցանում ներկայացված ինչ որ մարդիկ կարող ալն եւ չներկայացված եւ մեդիա եւ չմեդիա, հա։ Սաբոտաժ, դա տերմին ուրիշ բանի է վերաբերվում։ Այս փորձեր չտեսնել լավա եւ նույնիսկ որոշ դեպքերում ավելացնել ոչ հավաստի ինֆորմացիա կամ եղած այլ կետ ներկայացնել, ասես չգիտեք, որ այդ մանիպուլյացիաները շարունակում են արվել։ 64, չէ՞, ուսուցիչ։ Դա գրիչկա, չէ՞։ Պան Մյուրզան, իսկապես ուրիշ հասկանալ։ Ավտո երթ է կազմակերպել։ Ասում է Ղարաբաղը Հայաստանի նման։ Ոչ։ Ասում են, որ ստեյության որոշանում է ստակացության պայքարը դիմության հետ այն է, որ դուք իրենց բարբերաբար իրենք ձեզ հիշեցնում են պատահական եղել բանակ։ Բարի ձերևս դա իրավիճակի եւ իրադարձությունների բոլորովին սխալ մեկնաբանություն է, չգիտեմ, չլսեցի հարցի սկզբով այդպիսի մեկնաբանություն արել, դա սխալ մեկնաբանություն է, մենք հետևողականորեն կատարում ենք բոլոր խոստումները, օրինակ այսօր տեսակ ամենաթարմ օրինակը, մենք խոսում ենք, որ առաջի փոխվարչապետի ինստիտուտ համարձությամբ նախատեսված չի եւ հիմա կառավարությունը բերել է օրենքի նախագիծ, որտեղ այդ ինստիտուտը ներկայացված չի։ Հիմա քայլ առ քայլ, հա, բոլորը միանգամից չի լինի անել։ Քանի ասած, որ լարվածությունն ազդեցություն ունի, պայմանավորված է դրանով, տպավորությունը թե կոալիցիոն ընկերները, թե սխալների հանդեպ նրանք մտնում են։ Նման տպավորություն ու մոտ։ Այսինքն, եթե կոալիցիոն ընկերները եղան բանակ, ուրեմն մենք երբևէ այդպիսի ակնկալիք Լուսավոր Հայաստան ֆրակցիայի պատգամավորներ չենք ունեցել, այդպիսի պահանջ կամ խնդրանք կամ առաջարկ իրենց չի ներկայացվել, իրենք բոլորովին ազատ են իրենց գործողությունների մեջ, ինչպես եւ պիտի լիներ։ Բան տեղեկություններ կան, որ Սեփիլյանին դուք եք աջակցում։ Հա՞։ Տեղեկություններ կան, որ Սեփիլյանին դուք եք աջակցում։ Սենց են գնում։ Ղարաբաղում Պարոն Միրզոյան աջակցում, չհասկացա։ Ղարաբաղում ես Ղարաբաղում ոչ մի գործողություն չեմ կազմակերպում։ Պարոն Միրզոյան, քաղաքացի օրը ինչպես եք նշելու, ինձ կողմից Մարուչյան։ Որոշել իսկապես։ Չեմ որոշել։ Լավ եղեք, բաց, հա՞։ Հեսա կբաց։ Պարոն Միրզոյան։ Այ։ Այ այնքան գործ կանելու, իսկապես այնքան գործ կանելու, որ ես չեմ հասցնում, լուրջ չեմ հասցնում։ Այդ նոր Մարուչյանը նշել էր, որ քաղաքացի օր կառավարությունը հրճակել է ինքն իրեն մեծարելու համար, դուք ինչ դիրք որոշում ունեք։ Այ ժողովուրդ ջան, ուրիշ բան չկա հարցնելու, այդ նոր Մարուչյանն էս ասել, այդ նոր Մարուչյանին ասել, ես շատ գիտեմ, այդ նոր Մարուչյանին ինչ ասես կարող է ասի։ Սեփիլյանից հարցնի՞ չեք պատասխանում։ Ասեցիք, բան է կազմակերպում, ասեցի ոչ։ Ասում եմ, Արցախը Հայաստանի մասը երբ է։ Ճիշտ է։
Ինչ ասեմ, Սեֆիլյանն արդյոք ինչի է տենց ասում։ Բանդարը մեղադում է, որ հանձնաժողովում արացեմենքի հետ կապված հանձնաժողովի որոշման մեջ կնամի ծանոտ բարեկամ գործոն դա Ուրեմն վստահաբար խնամի ծանոթ բարեկամ շահերը որևէ կերպ, այսինքն կապերը որևէ կերպ չեն անդրադառնում քաղաքական շահերի վրա, քաղաքական դիրքորոշման վրա, հա, եւ այդ գործոնը այդ գործոնը մեր գործողություններում բացարձակապես դեր չունի, չկա այդպիսի գործոն, հա։ Շնորհակալ եմ։ Իսկ անդրադառնալ է սեփականատեր առարացեմ եք գործոնը չէ վածել դրա վրա որոշման վրա։ Ոչ, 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 ես չգիտեմ ով ինչից ելնելով այն դիրքորոշումը։ Շանշակում ավելի ընդգծված ընդդիմություն։ Հարցի էությունը հասկացա, ասեմ, ոչ ստուգումները, ոչ Թուրքի մասին փոփոխությունները պայմանավորված չեն Սարուկյանի նկատմամբ չեղած քաղաքական հետապնդումներով, այսպես ասեմ, հա։ Պետրոսյանը մասնավորապես հայտարարեց, որ երբ ԲՀԿ-ի եւ Իշխող Իմքայլի միջև քաղաքական սրացումներ են լինում, հիշում են Արինջ մոլը։ Նայեք, դե չգիտեմ, այտենց, այսինքն, դե ինչ ասես կարող են հայտարել, հասկանում եք, որ դուք հիմա եկել եք, Գևոր Պետրոսյանն էս հայտարարեց, նա այն հայտարարեց։ Իհարկե չկա, ես ձեզ պատրված Պատաստանում արդեն ասեցի, այն ինչի մասին եղավ հաջորդ հարցը, որևէ հարկայինի ստուգում, իսկապես բոլոր ժպիտները եւ բանն, ասենք իրավիճակի կա հումորային ընկալումը մի կողմ, իսկապես լրջորեն մեր կառավարության օրոք եւ այսպես ասած նոր Հայաստանում բացառվում է, ես ամբողջ ամենայն պատասխանատվությամբ եմ ասում, բացառվում է որևէ հիմնարկի հարկայինի կողմից ստուգում պայմանավորված քաղաքական այս կամ այն հայացքով կամ դիրքորոշմամբ այս կամ այն գործին պատկանելությամբ եւ այլն, այսինքն չի կարող այդպեսի բան լինել։ Հարությամբ նաև ազգային ժողովին թե քննարկումների թե նախագծերի քննարկումների ժամանակ, այսինքն շատ ժամանակ ասում են հին ավանդույթներն են շատ։ Այդ որ ասում եք ընդդիմություն դեժավյու է ապրում, գնացեք այդ ընդդիմությանը, որ ասելա, որ ինքը դեժավյու է ապրում, հանեք վիճակագրությունը, ես այսօր ասեցի, հանեք վիճակագրությունը, չէ, այսինքն պետք է հասկանալ ինչի մասին է խոսքը, նայեք քանի օրենք է ընդունվել այս 3 ամսվա ընթացքում, օրենք, որոնք եղել էին ընդդիմության ներկայացուցիչների նախաձեռնությունը, եւ հանեք անցած տարիների վիճակագրությունը, համեմատեք այս 3 ամսվա վիճակագրության հետ, դրանից հետո այդ հարցի մասին խոսենք։ Շնորհակալություն, ցտեսություն։ Գործակալներ են ավելի շատ հիշեցին։ Ցտեսություն եմ, շնորհակալ եմ։